Պարոն Ալավերդյան, մի քանի խոսք այսօրվա ակցիայի հետ կապված ինչ նպատակներով եք։ Նայեք, այսօր առաջի անգամ իրոք դա պատմական բան է, Եվրամիությունը, ոչ թե Եվրոպայի խորհուրդը, որի անդամ ենք, այլ Եվրամիությունը, որի անդամ չենք եւ դեռ տարիներ շարունակ չենք լինելու, բայց հայտնել ենք մեր կարծիքը, որ մենք ունենք այդպիսի կողմնորոշում Եվրոպայի միության։ Եվ ինչ են քննարկում այստեղ։ Մենք արդեն նայել ենք, որ քննարկման հարցերը չկա եւ որևէ մի հարց, որը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության եւ ժողովրդին հուզող հարցերին։ Արցախի մասին չեմ խոսում։ Ես հստակեցնեմ, որ ես եկել եմ այստեղ անձամբ, որպես բողոքի ակցիա, որովհետև Եվրամիությունը, հանձինս Ուրսուլա ֆոն դեր Լայենի, հանձինս Միշելի, հանձինս Ֆրանսիայի նախագահ Մակրոնի, իրենք 22 թվականին 6 հոկտեմբերի ոգևորված տարածել են աշխարհով մեկ եւ հենց այդպես են գործել, որ Արցախը դա Ադրբեջանի մաս է։ Չկա այդպիսի բան, ոչ պատմական, ոչ իրավական, ոչ մի բան։ Այսինքն, տվյալ դեպքում ինձ համար Եվրամիությունը, որը այստեղ է, նա ամբողջովին ոչ միայն պաշտպանել է, այլ ոգևորել է Ալիևին 20 թվականից հետո անել եւ 23 թիվը եւ այսօր գալով Հայաստան իրենք ուղղակի արտահայտում են մի կարծիք, որը ամբողջովին հակասում է իրողությանը։ Այն է, նրանք եկել են Հայաստան որպես ժողովրդավարության այդպես կղզիներից մեկը։ Դա ոչ միայն բոլորը ասում են ընտրությունների համար եւ այլն, դա զուտ կարճաժամկետ նպատակ է։ Այս գալը այստեղ եւ այս իշխանությունների սատարելը նշանակում է, որ Եվրոպան ամբողջովին հրաժարվում է իր իսկ հայտարարած այն, ինչպես ասեմ, բոլոր իր գնահատած ժամանակին եւ այն արժեքներին, որին մենք հավատացել ենք։ Մենք 30 քանի տարի մենք հավատում ենք, որ հանձինս Եվրոպայի մենք իրոք ունենք ժողովրդավարության, մարդու իրավունքների պաշտպանության, իրավական պետության, առնվազն ջատագովներ։ Հիմա մենք տեսնում ենք, որ դա ամբողջովին, ընդ որում խոսքը չի գնում Եվրոպայի ժողովրդի մասին։ Այս կազմը աշխատում է եւ Եվրոպայի ժողովրդի դեմ։ Ու տվյալ դեպքում մեր ակցիան դա ուղղակի համերաշխություն է ժողովրդի հետ եվրոպական եւ դեմ այս խմբին, որը ամբողջովին սպասարկում է այսպես կոչված Բիլդերբերգի այդ ակումբի շահերը, այն է աշխարհի հարուստների շահերը, որևէ առնչություն իրենք չունեն ժողովուրդների խնդիրների հետ եւ այն ինչ որ իրենք թույլ են տվել եւ մասնակցել են անել Արցախի նկատմամբ, դա հանցագործություն է եւ հանցագործության մեջ մասնակցություն։ Ես դրա համար եմ այստեղ եւ ժողովուրդը, որ եկել է, արտահայտում է իրենց այդ զայրույթը, ասեմ, այդ ամբողջ պահանջը, որ ակնհայտորեն Ադրբեջանում գտնվում են 19 պատանդ, քաղաքական պատանդ եւ մատը մատին չեն խփում, որ իրենց ազատեն։ Եվրոպայի խորհրդի համար ավելի դժվար է դա անել, քան Եվրամիության, որովհետև Եվրոպայի խորհրդի հետ անընդհատ, պես ասած, կոնֆլիկտի մեջ է մտնում Ադրբեջանը։ Նշեցիք նաև գերիների հարցի մասին, չէ, Արցախի նկատմամբ կատարված իրողությունները։ Որպես իրավապաշտպանի, ինչպես կգնահատեք ու ինչ պետք է արվի, հա, իրավական կողմերով, որպեսզի տեսեք, բոլորը ոգևորված Տրամպից սկսած, որ բոլորը հասկացվի, կարծես թե ուզում են ապացուցել, որ միջազգային իրավունքը գոյություն չունի։ Ես պետք է մի նախադասություն ասեմ, միջազգային իրավունքի ոտնահարումը չի նշանակում նրա չլինելը, դա նշանակում է, որ այն անձինք սկսած Ամերիկայի նախագահից, որոնք ոտնահարում են միջազգային իրավունքը, նրանք պետք է պատասխան տալ
իրենց բոլոր այդ գործողությունների համար։ Այստեղ պակասում է ժողովրդի մեջ եւ մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում, որ մենք ինչ պետք է անենք, իրանք արդեն բոլորը որոշել են, դա այդպես չի։ Եվ դա մեր պատմությունը ոչ հերու անցյալում Արցախի 30 տարի կայացումը եւ մնալը, դա եղել է ժողովրդի պնդումը եւ կամքը։ Երբ որ ժողովուրդը իր կամքը թույլատրել է, մենք հայտնվել ենք այս վիճակում։ Ու ես հստակ ասում եմ, պատմությունը վերջ չունի։ Մենք գիտեք, առաջինը չենք, որ ընկնում ենք եւ այս վիճակում ենք հայտնվում, բայց մենք պետք է ապացուցենք, որ կարողանում ենք եւ վեր կենալ այս վիճակից եւ շարունակել տասնապատիկ ավելի շատ պետք է անենք, քան արել ենք մինչ այդ։